Հյուրյա եւ հաջողյայի մեզ գործը ձեռած մերոց եւ պաշտպանություն հավատո եւ հարինյաց եւ ազատագրումն շրջանի Շուշվա Աստվածօրդնի ողջությամբ ձեզ տանի դեպի հաղթանակ։ Ну что, открываем огонь, не? Да, конечно. Ну давай, часть 108. Ուրեմն եթե մի տանկ լինի երկու BMP իրար հետևից, այդ մերոնք են, մերոնք են։ Եվ խաչեր լինի իրանց վրա, այդ մերոնք են։ Մեր Սուրբ Երկիրն է Ոստան հպար, խրոխներ անպես իմ Հայաստան, ու լեռներում այս սուր հավիտյան, ոսող նազոր է մեր սուր լամպար, սանգի խողանչր է ամբերջ կանչում, Разминируют аэродромы. Come on.